Ցնաբելի ռուսի բիզնեսմենի Միխել Խոդորկովսկի շեսացլուա ցիխեշի 2017 ծլամդե դարչես Միխել Խոդորկովսկիս դա միս բիզնես պարտներս Պլատոն Լեբեդևս 1998-իդան 2003 ծլամդե պերիոդչի 27 միլիարդի դոլարիս ղիրեպուլեբիս միտվիսեբաշի էդեբա բրալի։ Նավթոբիս մագնատի դա բիզնեսմենի Միխել Խոդորկովսկի, ռոմելից ամդրոմդը ցիխեշի իմխոպեբա, սավարաուդոտ 2017 ծլամդե պատիմրոբաշի դարչեբա։ Գավրցալեբուլի ինպորմացիտ Մոսկովիս սաղլքո սասամարդլոտղես դագեգմիլ պրոցեսը մաս սաբոլոո գանաչենց գամողուտանց։ Խոդորկովսկիս թաղլիթոբա դա գանսակուտրեբի դիդի օդոնովիտ պուլիս միտվիսեբա էդեբա բրալատ։ Միխել Խոդորկովսկի սադա միս բիզնես պարտնյոր Պլատոն Լեբեդևս ատասխրաս 98-ի դան 2003 ծլամդը պերիոչի որաս 13 միլիոնի տոնը նավթոբիս միտուսեբաշի ադանաշահուլ էն, ռոմլի սայրթո ղիրեբուլեբա 27 միլիարդի ամերիկուլի դոլարիա։ Ժուրնալիստապտան սա ուբրիսած բիզնեսմենիս ադվոկատմա իմ ապսուրդուլ բրալդաբեպսեի սա ուբրա, ռոմլսած միս կլիենց ուղեն է բեն բրալատ։ Ամքոյխնիս պրեմիեր մինիստրի արդակի լոպս Խոդորկովսկի իսետ դանաշահուլաբեպշի ամխիլոս, ռոմլաբից մա� 47 წლის ხოდორკოვსკი, რომელიც კომპანია იუკოსის აღმასრულებელი დირექტორი იყო, 2003 წელს მის დაკავებამდე რუსეთის ყველაზე მდიდარ ადამიანად ითვლებოდა. თავდაპირველად ის გადასახადების თავის არიდების ბრალდებით დააკავეს. Բիզնեսմես մաշին ռուածլի տավի սուպլեմիս աղկկատամի ուսաջես։ Կուլուարուլի ինպորմացի իտմիսի դապատիմրաբա ռուսետիս մաշին դել լիտեր, Վլադիմեր պուտինիս ինտերեսպ շիշետիոդա։ Կերծոտ Խոդորկովսկիմ օպոզիցիուրի Մոսկովշի մդեբարը անալիտիկոս Մարիլա Լիմպանիս տկմիտ բիզնեսմենիս սակմ է պոլիտիկուրատ մոտիվիրեպուլի է։ Խոդորկովսկի անգելոզի նամդույլա դարարիս դա մաս սայջոց արսուլի ակստումցա ես իս արարիս ռիստույսաց իս օրիատը սամցլստա ագավես, չէ մի ազրիտ միսի դևնա պոլիտիկուրի թուալսազրիսի տղտաբոտա, պետկան մաշինդելի պրեզիդենտի պուտինի մաշի ռիալուր պրետենդենց խետավտա։ Նավթոբիս խոպիլ մագնատ սաշջելիս վադիս դասրուլեբամդը կիդավ էրդից ալիր չեպա, թումցա անալիտիկոսաբիս ադա էկսպերտաբիս վարահուդիտ մեորեսակմը միս ծինա աղմդակ իմ թոլսազրեսի թաղիցրա, ռոմ Խոդորկովսկի ծիխաշի կիդավ ամդենի մեծ Կոմպանիա յուկոսիս խոպելի աղմասրուլեբելի դիրեկտորի սաշտել Սինբիրիս ռեգիոնշի շրոմիտ կաստորըբիտ կոլոնիաշի եղթիտա, թումցա ախալի սակմիս կախսնիս գամո իս 2009 ծլս իսև Մոսկովշի կատմոյի խանես։